Քչերդ երևի գիտեք, որ Ամերիկայում գոյություն ունի Selective Service System, ընտրողական ծառայողական համակարգ, որում պետք է գրանցվեն արական սեռի 18-ից 26 տարեկան բոլոր ներկայացուցիչները։ Դրա նպատակը այն է, որ պատերազմական իրավիճակ լինելու դեպքում ձեզ կարող են կանչել զինվորական ծառայության։ Հիմա ձեզ մոտ կարող է հարց առաջանալ. եթե ես Ամերիկայի քաղաքացի չեմ, ապա նույնպես պետք է դիմեմ, թե ոչ։ Այո, Selective Service System-ում պետք է գրանցվեն բոլոր Ամերիկայի քաղաքացիները, green card ունեցող անձինք, որևէ էմիգրացիոն կարգավիճակով այստեղ գտնվող անձինք, ինչպես նաև չփաստաթղթավորված էմիգրանտները։ Ծրագրում չպետք է գրանցվեն միայն այն մարդիկ, ովքեր Ամերիկայում են բնակվում ժամանակավորապես, օրինակ, ուսանողները կամ տուրիստական վիզայով այստեղ գտնվող անձինք, չեն գրանցվում նաև այն անձինք, ովքեր Ամերիկա են մուտք գործել 26 տարեկանից հետո։ Ինչպես նաև չեն գրանցվում այն անձինք, ովքեր 18-ից 26 տարեկան եղած ժամանակահատվածում չեն եղել Ամերիկայում։ Ծրագրում գրանցվելը չափազանց կարևոր է, քանի որ Selective Service System-ում չգրանցվելը հետագայում կարող է խոչընդոտ հանդիսանալ ձեր քաղաքացիության կամ այլ էմիգրացիոն գործընթացների ժամանակ։